կուզեի, որ հեռուստալրագրողների, հեռուստածրագրերի հերոս դառնար մեր շատ-շատ սիրելի Սիրան Միսակյան Մասմանջյան։ Այս գեղեցիկ տիկինը, այս հրաշք տիկինը, այս ազգային տիկինը, այս հայրենասեր տիկինը, այս հայրենադարձված տիկինը, ես կուզենայի իրոք ներկայացնել մեր սիրելի Սիրանին։ Ծնվելով Լիբանանում, լինելով 6 զավակների մայր, 4 արու զավակ, 2 դուստր։ Եկեք ծափարենք 6 զավակ։ Մեր ազգին 14 թոռ ու 3-4 ծոռ պարգևել։ Տեղափոխվել է Մարսել, աշխատել Մարսելում։ Իր փոքրիկ և հզոր ընտանիքով մեծ ներդրում ունեցել հայկական համայնքում։ Սակայն նրա հոգին, սիրտը հայրենիքում էր։ Եվ չէր կարող տիկին Սիրանը հանգիստ լինել ու ապրել հայրենիքից հեռու։ Եվ նա որոշեց հայրենադարձվել։ Հայրենադարձվել ոչ թե Երևանի կենտրոնում ինչ-որ մի բնակարան գնել և ապրել, որի հնարավորությունը ուներ, այլ մեկնեց Բյուրաշեն, գյուղ, հայկական գյուղ, որտեղից սկսվում է հայրենիքը։ Եվ նա սկսեց մշակել հողը, սկսեց քարից հաց քամել, ինչպես ասում են, և իր վաստակը, իր ամենօրյա տքնանքը, իր քրտինքով, այսպես ասած, ստեղծած բերք ու բարիքից ստեղծված գումարները նվիրել հայոց բանակին։ Փառք ու պատիվ քեզ։ Նա դա արեց տարիներ շարունակ և ոչ թե վերջին օրերին և վերջին ժամանակահատվածին, սակայն ապրիլյան դաժան օրերին մեր սիրելի տիկին Սիրանը պատրաստեց ծանրոցներ, պատրաստեց հագուստ, գնեց հագուստ, նույնիսկ ներսում հոգու խորքում տրտնջալով, որ այս հագուստը Հայաստանում լավ չեմ կարել, որակը այնպիսին չէ։ Ես մեկ բան կուզեմ։ Հիմա ձեզ ձայն տեք։ Եվ մեր սիրելի տիկին Սիրանը իրոք մեր բանակի մայրիկն է։ Մեր բոլոր զինվորները իր որդիներն են։ Եվ նա դա անում է որդիական սիրով, անում է մայրական սիրով, իր գորովանքը, իր սերը, իր ձգտումը, իր ցանկությունները, իր մայրական ջերմությունն է դնում յուրաքանչյուր ծանրոցի մեջ, երբ այդ ծանրոցները բացվում են Թալիշում, Մատաղիսում, Մարտակերտում, և նա դրանից հոգեկան մեծ բավարարություն է ստանում։ Ես խոնարհվում եմ ձեր առաջ, սիրելի մայրիկ։ Խոսենք, ներկայացնենք, նրանց օրինակ պետք է վերցնենք, նրանց պետք է սովորենք, նրան պետք է մեծարենք։ Եվ դրա համար ես նրան հանձնում եմ մեր պատվոգիրը և ասում. իմ շատ սիրելի մայրիկ, սա նաև քո տունն է։ Իսկ հիմա լսենք ձեզ։ Ես կուզեի, որ քանի որ արմավիրի մասին խորհրդարան մը բացվի, մեր բանակին հակառակի մայրանները ամբողջ մեր մատները չեն կոտրված, թող հոս հյուսվի, թող հոս կարվի, որակով, որ մեր գլուխը գետնին դնող զինվորը որակով ապրանք հագնի։ Ես ապարանքը փոխանցեմ պաշտպանության նախարարին։ Անորակ, այնքան անորակ էր ապրանքը, որ սրտիս հիմա յա բերած եմ, հոս բերած եմ, սրտի ցավ է ինձ։ Արդյոք Անորակները չառնեք։ լավ է, որ չի գա։ Անորակները չառնեք։ Չի գա, չի Կօգնեք գա։ կառնեք, լավ։ Մենք տվենք, մեր գործարանը թող աշխատի, գործավոր ապրանք Լավ, աշխատի, ուրիշ բան, հայրենիքի մասին ինչ կասեք։ Հայաստանի մասին։ Սիրով եք ապրում, լավ եք եկել, ձեր հայրենիքը սիրում եք։ Մերն է։ Այո, մեզ Մեր ես համաձայն եմ։ Հայրենիքը չեն սիրում նրա համար, որ լավն է։ Հայրենիքը սիրում են նրա համար, որ քոնն է։ Մեզ մե առաջ մեր բանակը հզորանա, մեր բանակը ավելի հարուստ ըլլա, քան թե մեր պետությունը։ Ես համաձայն եմ։ Բանակով